Հայկական ընտանիքում երեխային խնամելու ամբողջ պատասխանատվությունը ստանձնում է կինը։ Տղամարդուն տրված է աշխատելու և գումար վաստակելու կոչումը։ Սակայն երեխային խնամելու համար անհրաժեշտ է թե մայրիկի և թե հայրիկի դերը։ Երեխային խնամելը տղամարդու գործ չէ, սա մեզանում ձևավորված կարծրատիպ է։ Իհարկե ժամանակներին համընթաց մարդկանց մտածելակերպում որոշակի դրական փոփոխություններ նկատվում են։ Այս առումով նկատելի փոփոխություններ կան նաև օրենսդրական դաշտում։ Աշխատանքային օրենսգրքում կատարված փոփոխությունն ասվածի ապացույցն է։ Համաձայն որի 2021 թվականի հունվարի 1-ից տղամարդիկ հնարավորություն ունեն օգտվելու հայրության արձակուրդից։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում տեղեկացնում են, մինչ օրենսգրքում ընդունումը մի շարք կարգավորումներով հայրերը հնարավորություն են ունեցել օգտվել արձակուրդից, միայն թե արձակուրդի այս տեսակնի տարբերություն մնացածի վճարովի է։ Մինչ հայրության արձակուրդ տերմինի ներդրումը եւ այս պահին էլ գործող կարգավորումներով հայրերը իրավունք ունեն տղամարդիկ, իրավունք ունեն կնոջ հղիության եւ ծննդաբերության արձակուրդի ընթացքում իրենց ամենամյա արձակուրդը վերցնել, նախապատվության իրավունք ունեն, այսինքն իրենք հենց այդ ժամանակահատվածում կարող են վերցնել ամենամյա արձակուրդ և նաև չվճարվող արձակուրդի իրավունք ունեն 2 ամսից տևողությամբ, նաև երեխայի մինչև 3 տարեկան դառնալը խնամքի արձակուրդի իրավունք ունեն, վերջին 2-ը չվճարվող է։ Մայրերի բեռը տղամարդիկ կարող են թեթևացնել միայն 5 օր, քանի դեռ չի լրացել երեխայի 1 ամիսը։ Աշխատողը դիմում է գործատուին, որ ծնվել է երեխա, մինչև 30 օրական է, վերցնում է արձակուրդ, ամենամյա արձակուրդի ձևակերպման նման, և աշխատողը գործատուն արդեն ձևակերպում է արձակուրդը վճարում է իր կողմից։ Յուրաքանչյուր օրվա համար գործատուն վճարում է աշխատակցի միջին օրական աշխատավարձի չափով։ Օրենքի կարգավորումից տարիներ անց փորձեցինք հասկանալ, արդյոք հասարակությունը տեղյակ է օրենքից և երբևէ օգտվել է հայրության արձակուրդից։ Տեղյակ եմ օրենքից, իմ ընկերներից էլ կան մարդիկ, ովքեր օգտվել են այդ օրենքի այդ դրույթից և կետից, պետք ասեմ, շատ գոհացուցիչ է։ Որպեսի ամբողջ ծանրաբեռնվածությունը կնոջ վրա չլինի, իհարկե տղամարդիկ նույնպես պետք է օգնեն կանանց այդ հարցում։ Լսել եմ այդ մասին, հա, գտնում եմ, որ ինչի չէ, երկուսն էլ հավասար ծնողներ են, պետք է երեխան կապված լինի համ հոր, համ մոր հետ, որ ինքը ճիշտ դաստիարակվի։ Մեր համակարգացիներն առանձնացնում են օրենքի դրական կողմերը։ Հայրության արձակուրդը փոքրի շատ է կթեթևացնի կնոջ հոգսը։ Նախ հայրիկը հնարավորություն կունենա վայելել փոքրիկի ներկայությունը և միաժամանակ կօգնի կնոջը երեխային խնամելու հարցում։ Եվ մամաները, և պապաները ծնող համարում իրավունք ունեն նաև հանգստի, ինչու ոչ։ Բայց ոչ շատ։ Այո, ինչու ոչ, պետք է օգնել կնոջը, մանյավան սկսնակ մորը, որպեսի կարողանա խնամել երեխային։ Երեխայի ծնվելուց հետո առաջին 1 շաբաթը մայրիկների համար ամենաբարդ շրջանն է, և երեխայի ծնվելուն անհամբեր սպասող հայրերը պետք է գիտակցեն, թե և հատկացվող արձակուրդի օրերն այնքան էլ շատ չեն, այնուամենայնիվ կնոջ կողքին լինելը նաև հոգեբանական մեծ աջակցություն է։ Հասմիկ Վահրադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։